Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի աղեղնավորներ, սա ձեր աստղաբանական կանխատեսումն է 2022 թվականի հոկտեմբեր ամսվա համար։ Եվ պետք է ասեմ, որ սպասվում է շատ հաջողակ, հատկապես գործնական իմաստով բարենպաստ ամիս աղեղնավորների համար։ Մեծ փոփոխություններ կարող է տեղի ունենան աղեղնավորների կյանքում, ինչու, որովհետև գիտեք, որ այս ամիս հոկտեմբերի 25-ից մինչև նոյեմբերի 8-ը տեղի ունենալու խավարումների միջանցքը, այսինքն ամսի 25-ին տեղի կունենա արևային խավարումը, իսկ ամսի 8-ին նոյեմբերի լուսնային խավարումը։ Եվ այդ խավարումները տեղի կունենան, սիրելի աղեղնավորներ, ձեր 12-րդ տանը, դե 12-րդ տունը դուք գիտեք, որ դա ինչ-որ էմիգրացիայի, բնակվայրի փոփոխության, ինչ-որ բանից ազատվելու, ազատագրվելու, ինչ-որ բան ձեր կյանքից հեռացնելու, ավարտին հասցնելու, ահա այդպիսի տունն է 12-րդ տունը, այնպես որ ձեր կյանքում սպասվում են շատ լրջագույն ճակատագրական փոփոխություններ եւ այն իրադարձությունները, որոնք տեղի կունենան օկտեմբերի 21-ից մինչեւ նոյեմբերի 8-ը, մեծ ազդեցություն կթողնեն ձեր հետագա ճակատագրի վրա։ Այնպես որ մի ընդդիմացեք ճակատագրին, այսինքն եթե ճակատագիրը տանում է ձեզ այդ ուղությամբ, դուք այսպես պետք է ընդունեք, որ այդ փոփոխությունները իսկապես կարևոր են ձեր կյանքում, քան որ դուք սիրում եք ընդդիմանալ ամեն ինչ։ Դա ես ձեզ պարզապես զգուշացնում եմ բարի խորհրդի կարգով։ Իսկ ամսի 2-ին, հոկտեմբերի, սիրելի աղեղնավորներ, կապի և հեռը հաղորդակցության մոլորակ Մերկուրին տեղափոխվելու է կանգի առնելու, կանգի առնում ձեր 10-րդ տանը։ Եվ ահա հոկտեմբերի 2-ից մինչև հոկտեմբերի 11-ը չափազանց կարևորվելու է ձեր գործնական ոլորտը, կարիերայ ոլորտը, հնարավոր է նոր ինչ-որ պայմանագրեր ստորագրեք, եթե բիզնեսով եք զբաղվում, հնարավոր ինչ-որ նոր կարևոր մարդկանց հետ սկսեք ծանոթանալ, շփվել, որոնք հետագայում նպաստեն օգնեն ձեզ, նոր ինչ-որ ինֆորմացիա ստանաք ձեր բիզնեսի, ձեր գործունեության վերաբերյալ, ինչ-որ եթե սպասում եք պաշտոնի, վաղուց սպասում եք այսպես ինչ-որ փոփոխությունների գործնական կարիերայի ոլորտում, ապա հոկտեմբերի 2-ից հոկտեմբերի 11-ը այդ փոփոխությունները անպայման տեղի կունենան, թե վաղուց սպասում եք, գիտեք, որ Մերկուրին հետ ընթաց էր եւ այդ կարիերայի տանն էր ձեր մոտ, ուշանում էին այդ փոփոխությունները, ապա հիմա ավելի կարագանան բոլոր գործընթացները։ Եվ ամսի 9-ին հոկտեմբերի, սիրելի աղեղնավորներ, չարաբաստիկ Պլուտոնը կանգ է առնում ձեր 2-րդ աստղատանը։ Ընդհանրապես հոկտեմբեր ամսվա ընթացքում մի շարք մոլորակներ կանգ են առնելու եւ փոխելու են իրենց ընթացք, այսինքն հետ ընթացից դառնալու են առաջընթաց։ Եվ դա շատ դրական է դառնալու ձեր գործնական ոլորտի վրա, սիրելի աղեղնավորներ, թե Մերկուրին, թե Պլուտոնը, թե Սատուրնը կանգ են առնում եւ ահա այն արգելքները գործնական ոլորտում, բիզնեսում, որ դուք ունեք, ընդ չեք հասցնում, չեք կարողանում այդ առաջընթացը ապահովել, ապա շատ արագ տեղի կունենան այն դրական փոփոխությունները, որ դուք վաղուց սպասում էիք։ Այնպես որ մի փոքր էլ համբերություն, աղերնավորներ, գիտեմ, որ շատ անհամբեր եք։ Եվ այսպես, ամսի 9-ին, հոկտեմբերի 9-ին կանգ է առնում Պլուտոնը, ձեր 2-րդ աստղատանը։ Դե դուք գիտեք, որ Պլուտոնը արդեն 2008 թվականից գտնվում է ձեր 2-րդ աստղատանը, այսինքն այդ եղջյուրում։ Եվ սա իհարկե ֆինանսական տունն է, ինքնագնահատականի տունն է, եկամուտների տունն է, այսինքն այդ բոլոր ոլորտներում դուք արդեն պետք է որոշակի ձեր մոտ այդ տեղաշարժերը տեղի ունենային։ Հնարավոր է որոշ աղնավորներ այդ ընթացքում գույք են գնել, հետո վաճառել են, կամ գույք են գնել վարձակալության նպատակով, կամ ինչ-որ բիզնեսի մեջ փոփոխություններ են տեղ ունեցել, նոր եկամուտների աղբյուր են փնտրել և գտել,
գտել են։ Դե Պլուտոնը դեռ գտնվում է ձեր երկրորդ աստղատանն, այնպես որ մեծ եկամուտներ ունենալու, մեծ ֆինանսական ձեռքբերումներ ունենալու հույսը դեռ կա, այնպես որ մինչև մյուս տարվա մարտը Պլուտոնը շարունակելու է գտնվել ձեր երկրորդ աստղատանը, սիրելի աղնավորներ, այնպես որ դա շատ բարենպաստ է, Պլուտոն ընդհանրապես մեծ փողեր է խորհրդանշում, հատկապես եթե դուք բիզնեսով եք զբաղվում, չափազանց բարենպաստ է։ Պետք է նախ և առաջ աշխատեք նաև ձեր ինքնագնահատականի հետ, եթե դուք ուզում եք ավելի մեծ եկամուտներ ունենաք, ապա բնականաբար աշխատեք ձեր մտքի հետ, եթե հնարավոր են հենց պատնեշները, մեծ գումարներ աշխատելու գտնվում են պարզապես ձեր ուղեղում, և դուք չեք կարողանում դրանից ձեր փազատվել, և այդ պատճառով ունենում եք այդ խնդիրները, որ գումարը այն չափով չի գալիս ձեզ, ինչքան որ դուք ցանկանում եք։ Հնարավոր է դուք նոր աշխատանք գտնեք, ավելի բարձր վարձատրվող աշխատանք, հատկապես հոկտեմբերի 9-ից հետո։ Ու առհասարակ տեղի են ունենալու եկամուտների աճ, հոկտեմբերի 9-ից հետո անպայման պետք է ակնկալել այդ եկամուտների աճ։ Իհարկե միանգամից այսպես միլիոններ չեն հոսելու դեպի ձեր բանկային հաշիվները, բայց քանի որ Պլուտոնի էներգետիկան արդեն դառնում է ուղիղ, նա այլևս չի առաջացնի ձեր համար այն խոչընդոտները, որոնք գոյություն ունեին ապրիլի վերջից, երբ Պլուտոնը դարձավ հետընթաց։ Իսկ հոկտեմբերի 10-ին տեղի ունենալու Լիալուսին, ձեր 5-րդ աստղատանը, դա հիմնական 5-րդ աստղատունը կապված է երեխաների բիզնեսի, հաճույքների, ընդհանրապես ստեղծագործության հետ, այսինքն դուք ավելի կսկսեք աշխատել երեխաների հետ, եթե մինչ այդ չեք աշխատում, ավելի շատ հավանականություն կլինի հղիանալու, եթե չեք կարողացել հղիանալ մինչ այժմ, ինչ-որ նորություններ ձեր երեխաների հետ կապված, իսկ հնարավոր է նաև ձեր երեխաները երեխա ունենան, այնպես որ հաճույքները, լավ լուրեր երեխաների հետ կապված, լավ լուրեր նաև բիզնեսի հետ կապված, սիրելի աղանավորներ, այսինքն այն ամենը, ինչ-որ մինչ այդ մնում էր մութ, մնում էր փակ, ձեզ համար պարզ կդառնա, թե որ ճանապարհով դուք պետք է գնաք, որպեսզի ավելի մեծ հաջողություններ ունենակ ապագայում։ Չմոռանաք, որ 5-րդուն նաև հաճույքների տունն է, այսինքն եթե ինչ-որ երկար ժամանակ չեք հանգստացել կամ ինչ-որ մարզասրահ չեք այցելել, մերսման, ապա շատ լավ ժամանակահատված է։ Իսկ հոկտեմբերի 11-ից Մերկուրին մտնում է ձեր 11-րդ տունը, որը արդյունքի, նոր ինֆորմացիայի, նպատակների, ընկերների, երեխաների տուն, այսինքն այս ամիս շատ կարևոր են երեխաները, բիզնեսը և ձեր եկամուտները, առաջնային գծում են գտնվում, այսպես ասած։ Եթե դուք նախկինում ինչ-որ աշխատանք եք կատարել և դրա դիմաց եկամուտ ամբողջությամբ ամբողջ ծավալով չեք ստացել, ապա անպայման կստանաք։ Հնարավոր է 11-րդ տունը նաև արդյունքի տունն է, գնահատման տունն է։ Եթե այսինքն լավ է այս ընթացքում օնլայն աշխատանքով զբաղվել և զբաղվել նաև սոցիալական ցանցերով, եթե մինչ այդ քիչ ժամանակ էիք հատկացնում սոցիալական ցանցերին, ապա ավելի կրկնակի պետք է աշխատեք, պետք է շատ ժամանակ տրամադրեք, որպեսզի ձեր բիզնեսը ավելի աճի։ Եվ այս ընթացքում, սիրելի աղերնավորներ, ընդհանրապես այդ 12-րդ տան զորությունը, այսինքն 11-րդ և 12-րդ տներն են շատ ակտուալ ձեզ համար, որտև ամբողջ այդ մինչև հոկտեմբերի 23-ը Արեգակն ու Վեներան գտնվելու են ձեր 11-րդ տանը, և 11-րդ տունը ընդհանրապես կապված է գործունեության, կապված է ինչ-որ նոր բիզնես նպատակների, օնլայն գործունեության հետ, այնպես որ սոցցանցերին մեծ ուշադրություն պետք է դարձնել այդ ընթացքում մինչև հոկտեմբերի 23-ը։
երեքը, այսինքն սեպտեմբերի վերջից մինչև հոկտեմբերի 23-ը կա ակտուալը հենց այդ on-line գործունեությունը, արդյունքները եւ ձեր աշխատանքի գնահատական ընդհանրապես։ Նաև ինքնագնահատականի վրա պետք է աշխատեք, որ դուք ավելի մեծ հնարավորություններ ունենաք հետագայում։ Իսկ հոկտեմբերի 23-ից, սիրելի աղեղնավորներ, Սատուրնը կանգ է առնում ձեր երրորդ աստղատանը։ Դե Սատուրն արդեն 2 տարի է ջերմոսում, այսինքն ձեր երկրորդ աստղատանն է, եւ ակտուալ են դառնում ուրեմն շփումները, կոնտակտները, ինչ-որ պայմանավորված ծությունները, գործարքները, փաստաթղթերի ձևակերպումը, կարճ ճանապարհները, հաճախակի կարճ ճանապարհներ գնալու, ինչ-որ նոր մեքենա ձեռբերումը, ուսման հետ կապված խնդիրները, այս ամենը բավականին ակտուալ են դառնում, եւ ամսի 23-ից հետո, եթե ինչ-որ խոչընդոտներ ունեիք, որևիցե մեկի հետ հանդիպելու, պայմանագիր ստորագրելու, ինչ-որ փաստաթղթեր ձևակերպելու, ապա այդ բոլոր արգելքները կվերանան։ Եվ ամսի 23-ին Արեգակը եւ Վեներան մուտք են գործում ձեր 12-րդ աստղատուն, որը գաղտնիքի տունն է, եւ ուրեմն ինչ-որ բանից, որը ձեզ տանջում է, հուզում է, անդադրը դրանից դուք լարվում եք, դրանից ազատագրվելու տուն, այսինքն խնդիրներից ազատագրվելու տունն է։ Նե իհարկե նաև էմիգրացիայի տունն է, այսինքն կամ հեռվից հնարավոր ինչ-որ նվերներ ստանաք, հեռվից ինչ-որ կարևոր ինֆորմացիաներ ստանաք, և շատ կարևոր է այստեղ ճամփորդությունները և էմիգրացիան։ Եթե դուք որոշել եք հեռու երկիր գնալ, դա այդ ճանապարհորդությունը կլինի ձեզ համար շատ ճակատագրական, քանի որ այստեղ, այսինքն ձեր 12-րդ տանը այժմ գտնվում է նաև լուսնային հարավային հանգույց, որ նախկին կարմայի հանգույցն է, այսինքն դուք այդ ճանապարհորդությամբ կազատագրվեք ձեր նախկին կարմայից, այն երևույթներից, որոնք ձեզ տանջում էին, հուզում էին և ցավ էին պատճառում։ Նաև այստեղ հայտնվելու ամսի 30-ից հետո Մերկուրին, և այստեղ հենց ձեր 12-րդ տանը տեղին ունենալու խավարումները, սիրելի աղենավորներ, և այստեղ շատ կարևոր է այս ընթացքում, այսինքն հոկտեմբերի 25-ից մինչև նոյեմբերի 8-ը, տարբերակել ինչն է առաջնայինը ձեզ համար և ինչն է երկրորդականը, և ձերբազատվել այդ երկրորդականից, որպեսի ձեր կյանքում այն փոփոխությունները, որոնք տեղ ունենան, լինեն իսկապես դրական փոփոխություններ, թե դուք կարճեք անցյալից և չթողնեք նորը, այդ ճակատագրական նոր իրողությունները մտնեն ձեր կյանք, ապա իհարկե որվից է դրական փոփոխություն հետագայում չեք ունենա, և սա շատ կարևոր է ձեզ համար, ընդհանրապես 12-րդ տունը խորհրդանշում է էմիգրացիա, այսինքն եթե դուք որոշել եք ինչ-որ ժամանակով գնալ երկրից դուրս, հնարավոր է հետագայում դուք որոշում կայացնեք մշտապես գնալ երկրից, այսինքն փաստաթղթեր ձևակերպել և ընդհանրապես բնակություն հաստատել այլ արտերկրում, սա շատ կարևոր է հասկանալ։ Եվ ամսի 28-ին, սիրելի աղեղնավորներ, ձեր իսկ ղեկավար Յուպիտերը մուտք է գործում ձեր 4-րդ տուն, այսինքն դա մեր տունն է, մեր բնակավայրն է, բնակարանը, մեր արմատներն են, մեր ծնողներն են, և բոլոր դրական փոփոխությունները տեղի կունենան ձեր տան հետ կապված, հնարավոր է դուք վերանորոգեք ձեր տունը, ավելի հարմարավետ դարձնեք, կամ հնարավոր է դուք ինչ-որ ավելի լավ տուն տեղափոխվեք, ավելի մեծ տուն տեղափոխվեք, ավելի լավ պայմաններով տուն գնաք, և այս փոփոխությունը տեղի ունենում 2 ամիսների ընթացքում, քանի դեռ Յուպիտերը գտնվում է ձեր 4-րդ աստղադանը, այսինքն հոկտեմբերի 22-ից մինչև դեկտեմբերի 21-ը։ Հնարավոր է այդ ճամփորդությունը այն ամենայնիվ լինի, որ 12-րդ տունը շատ հզոր է ձեր մոտ, ընտանիքի հետ կապված լավ նորություն, հնարավոր ձեր ընտանիքը ընդարձակվի, այսինքն երեխաների ամուսնություն կամ նոր թոռան ծնունդ կամ երեխայի ծնունդ, ընդհանրապես Յուպիտերը ամեն ինչ ընդարձակում է, մեծացնում է, այսպես ուրճացնում է, այնպես որ իմացեք, որ շատ բարենպաստ իրավունք դարձուններ են կատարվելու ձեր ընտանիքում։
Եվ ամսվա վերջում 30-ին հոկտեմբերի Մարս մոլորակը, այդպես ակտիվ էներգիայի նախաձեռնության մոլորակն է Մարսը, նա ցույց է տալիս այն ոլորտը, որտեղ մենք էներգիա ծախսում ենք, որի վրա մենք ավելի շատ ենք էներգիա ծախսում, եւ Մարսը դառնում է հետընթաց ձեր 7-րդ աստղատանը, դե 7-րդ աստղատունը վերաբերվում է հարաբերությունների, նաեւ պարտներների, թե գործնական, թե անձնական, ամուսնության տունն է 7-րդ տունը, գործընկերության տունն է, նաև թշնամիների տունն է, այսինքն բացահայտ թշնամիների, եթե ինչ-որ մեկը անընդհատ ձեզ ինչ-որ ձեր դեմ ինչ-որ թշնամական գործողություններ է նախաձեռնում, ապա և դադարեցրել է, ապա հոկտեմբերի 30-ից հետո նորից կարող է վերսկսել այդ թշնամությունը ձեր դեմ։ Այսինքն նոր շփումներ, պայմանավորվածություններ, նոր գործարքներ կարող եք, եթե նամանավանդ, եթե կընկել եք մինչև հոկտեմբերի 30-ը, ապա դրանց իրագործումը, դրանց իրականացումը կարող եք ասեցվել մինչև հունվարի 13-ը։ Այսինքն հնարավոր է անգամ դուք վերանայեք ձեր հարաբերությունները գործընկերների հետ, սիրելի աղևնավորներ, այդ վերաբերմունքը ինչ-որ փոփոխությունների ենթարկի։ Եթե դուք վաղուց բաժանվել եք ինչ-որ մարդուց կամ ամուսնալուծվել եք, հնարավոր է նորից վերականգնեք հարաբերությունները այդ անձնավորության հետ։ Դարապես լավ է այս ընթացքում, սիրելի աղեղնավորներ, լավ է վերականգնել հարաբերությունը, քանի Մարսը հետ ընթաց է, լավ է այսինքն վերադառնալ հնի, վերանայել հարաբերությունները, վերանայել պարտավորվածությունները, պայմանավորվածությունները, քանի որ 7-րդ տունը ընդհանրապես ինքը նաև վերաբերվում է գործարքների և գործընկերությանը առհասարակ։ Այնպես որ այդ ժամանակահատվածը կարող եք օգտագործել հենց այդ նպատակներով, մինչև Մարսը հետ է գնում, այսինքն մինչև հունվարի 13-2023 թվականի։ Այսքանը, սիրելի աղեղնավորներ, շատ հետաքրքիր ամիս է ձեզ սպասվում, կարծում եմ շատ վճռորոշ ամիս է ձեզ սպասվում, և իհարկե ձեր որոշումներից և ձեր գնահատականներից և ինքնագնահատականից շատ բան է կախված լինելու այս ամիս, այնպես որ եղեք համբերատար, եղեք ուշադիր, եղեք զգոն, մի կորցրեք ձեր լավատեսությունը, ես մաղթում եմ ձեզ ֆանտաստիկ հոկտեմբեր, սիրելի աղեղնավորներ, կհանդիպենք։